Մենք հազարամյակների ազգ ենք, մեր մշակույթով, խիտ ու հզոր պատմությամբ։ Իրենք ադրբեջանցիք, հայտնի է, մեր ու այլ ազգերի պատմությունից դրվագներ են քոփի արել կամ ջնջել ու ներկայացնում որպես իրենցը։ Մեզ մոտ 30 տարվա ընթացքում չորրորդ իշխանությունն էր փոխվում, իրենց մոտ իշխանությունը հորից փոխանցվում էր տղուն։ Մենք հաղթել էինք, իրենք պարտվել։ Մենք ունեինք պատերազմով անցած ղեկավարներ, հերոսներ, հաղթանակը պահած, զարգացրած ղեկավարներ։ Իրենց մոտ պատերազմի հետ առնչություն չունեցող, մոտավորապես մամայի բալա տպավորություն թողնող մեկն էր։ Օրինակ, լսել էիք ադրբեջանցի հերոսի մասին։ Չի եղել, չեն ունեցել հերոս։ Հերոսացնում էին Սաֆարովին, հազիվ էլ։ Մենք երկրորդ հայկական հանրապետությունն էինք ստեղծել, իրենք կորցրել այն, ինչը համարել են իրենցը։ Մենք ունեինք տնտեսական հաջողություններ, երկու կողմից բլոկադայի պայմաններում եւ այլն։ Ու մենք կարող էինք մեզ թույլ տալ նկարել Կիլդիմ, որը մեր ընկալումների արտացոլանքն էր, միայն քարոզչական չէր, իրականությանն էլ շատ մոտ էր իհարկե։ Բայց հիմա հայտնվել ենք լրիվ հակառակ իրավիճակում։ Մեր պետության ղեկավարը հայտնվել է այ էս կերպարի մեջ։ Նա հայկական հաղթած զինվորին, հերոսին իր իսկ ձեռքով փոխարինել է ադրբեջանական զինվորի կերպարով։